Բարև ձեզ, Հայաստանի ազգաբնակչություն։ Ուրեմն ես որոշել եմ այլևս չներվայնանալ, որ ասում իմ նյարդային համակարգը չքայքայել, որովհետև առանց էլ ես առողջարանում չեմ գտնվում եմ բանտային պայմաններում եւ այդտեղ Հայաստանում գտնվողի 90%-ը արժանի չեն, որ ես իրանց համար ներվայնանամ։ Նախ այսօր ես իմանում եմ, որ սկսել են ջնջել, մաքրել մեր զոհված զինծառայողների լուսանկարները, պատկերները, նկարները շենքերի վրայից, գետնանցումներից եւ այլն։ Այսինքն նախապատրաստում են ադրբեջանցիների գալուն, որ հանկարծորևից է մի ադրբեջանցի չնեղվի տեսնելով խոսքի օրինակ Կյաժի լուսանկարը, Ալբերտի եւ չգիտեմ, Էրիկի, Աբոյի, Խորենի եւ այլն։ Ես ասել եմ նաև են գեղեցիկ օրը շակերտների մեջ եւ ասել գիտեք ինչ, մեր ադրբեջանցի եղբայրները էսթետիկական տհաճություն են զգում, երբ որ ասում են Եռաբլուրի մոտով։ Պետք է քանդվի Եռաբլուրը, եթե քանդվի այդ Եռաբլուրը մի գեղեցիկ օր։ Ես դիմում եմ այն անձանց, ովքեր իրենց մարդ են համարում, չեմ ասում հայ, որովհետեւ հայ այդտեղ այլևս չկա։ Ես եմ ինձ արդեն վատ զգում, որ ես հայ եմ։ Երևի հայ չեմ, որովհետև եթե ես հայ լինել, ես է պիտի իմ ուսկումիթը տայ լապին և հետարկրենիզմյան լապը և դոլարը կամ դլոն, ուրիշ ոչ չեմ դալ։ Ես ուղղակի մարդ եմ, ազգությունից կորոշեմ հետագայում։ Ուրեմն, եթե այդ երկրում, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, կա մեկը, որ իրեն մարդ է համարում, այլ ոչ թե անասուն, որ հետարկվում է մենակ լապը, լապի համար գնաց զենտա, լապի համար գնաց, չգիտեմ, ընդգործությունների կամ ես ինչի, ուրեմն հարգելի երիտասարդներ, պետք է վերցնեք այն գունավոր ներկերը եւ սկսեք համատարած շենքերի վրա նկարել մեզ զոհված զինծառայողների, ազգային հերոսների լուսանկարները կամ ուղղակի պատվեր տալ տպարաններում այդ մարդկան լուսանկարները եւ փակցնել ձեր բալկոնի պատերին, անցումների պատերին, շենքերի պատերին, մեքենաների ապակիներին կամ ուղղակի հագնել այդ մարդկանց լուսանկարներով վերնաշապիկներ եւ շապիկներ։ Այդ մարդկանց նկարները պիտի մաքսիմալ տարածվի Երևան քաղաքով մեկ, որպեսզի այս իշխանությունը եւ այս ընդդիմությունը, որոնք երկուսը նույնն են, հասկանան, որ այդտեղ Հայաստանի Հանրապետություն դեռ ապրում են մարդիկ, այլ ոչ թե անասուններ, որովհետեւ անասունը մենակ կարա ուրանա իր զավակին։ Նայեք 5000 զինվոր զոհվեց, 5000-ի գոնե 10% ծնողները, այսօր պիտի դուրս գային փողոց եւ ծռեին, ծփնեին Երևանի քաղաքապետի Քիթուբենին, այն բանվորների Քիթուբենին, որոնք որ ներկով ջնջում, մաքրում, վերացնում են զոհված զինծառայողների լուսանկարները կամ ազգային հերոսների։ Այս հələ քիչ է, նախ ինչ եմ ուզում, հույս ունեմ, որ վաղը մենք կտեսնենք այն ակտիվ մարդ երիտասարդներին, որոնք որ կսկսեն պատերի վրա շենքերի, գետնանցումների նկարել, վերարտադրել, 3D տարբերակ եք ասում, 4D եք ասում, ինչ, բոզիթողություն ասես պատերի վրա նկարել եք։ Ելեք եւ նկարեք այդ նույն զոհված զինծառայողների եւ ազգային հերոսի նկարները, որոնք զոհվեցին ձեզ համար, որ դուք ապրեք արժանապատիվ, բայց այդ երիտասարդները եւ ազգային հերոսները չհասկացան, որ այս ազգը արժանապատիվ բառը վաղուց մոռացել է։ Այս ազգին ոչ մի բան չի հետարկում, լապ, դոլար, դլո, ուրիշ ոչ մի բան։ Որովհետեւ անգամ նայեք, ընդդիմություն է կոչվում, խեռասուտի տենց ընդդիմությունը ձեն չկա։ Սուսեն, պաշտոնակրել, մենակ աթոռ հետարկել։ Ադրբեջանն էլ է հայտարարել, ասում են օր ու ժամ ասեք, երբ են 300,000 ադրբեջանցիները գրոհով մտնելու Հայաստանի Հանրապետություն։ Ոտով, քայլելով գալու են եւ ձեզ ծծկնեն։ Շունիկի ժողովուրդ, սկսելու են ձեզանից։ Այդ որ հելել եք ու Նիկոլ եք ձեն տալը։ Ասում են օր ու ժամ ասեք։ Այն Արարատ Միրզոյան պորնիկի վաստակը, այն մաման ծծծրածը, ասում եք տես բան չկա։ Ով է տենց սրիկ, դա սրիկայություն է, խնդրեմ։ Ադրբեջանի նախագահն ասում է օր ու ժամ ասեք, ձեր լավը ծռեմ, երբ այն ժողովուրդը գալու այդտեղ, իսկ որ գալու են, որտեղ են ապրելու։ Հարց եմ տալի ձեզ։
Սյունիքի բնակիչներ, Ղափանցիներ, Գորիսեցիներ են Առուշ Արուշանյանի տանը պիտի տան ապրեն։ Իհարկե ոչ։ Կարող է մի տան դեմը կային, ասեն, վայ, այս տանը չիմ բանը պապն ապրե, հելեքսիստիկ դերեք, թողնեմ ձեզ լավը։ Ու դες հանել եք ցեմ դուրս։ Ուր եք գնալու բողոքեք, ում ոստիկանություն չկա, բանակ գոյություն չունի, որ ձեզ բանը պաշտպանի։ Վեշը բողջը հավքելու եք, տեղափոխվելու եք Շիրագի դաշտանայից։ Այդտեղ է ցուրտ բան, խոնավ այդպես ապրելու։ Գալու են Մասիս, գալու են Արարատ, ոնց էին ասում դրանք ժամանակ դաղալու, գալու են Գեղարքունիքի մարզ, Վարդենից, ոնց որ իրանք անվանում են Բասարկեչաշ, Արդանից, Ջիլ, Գյունե, Փամբակ, Շիշկայա, Դարա եւ այլն։ Մտնելու են այդ գյուղին, ասեն հելեքսիստի եք, բայց կարող է դա ավելի լինի, իրանք ասեն մենք չենք ուզում գյուղում ապրել, я из Баку пришла, մարդը պետք է Երևանում ապրի։ Երևանում մեջ չգիտեմ որտեղ տուն ասեք պատահական տուն բացելու են, որտեղ մարդ չապրեն, բայց են ապրել։ Ինչա ոստիկանությունը այսօր Երևանում լիքն են այդ տաները, օրինակ մենք նայում ենք, որ մի շարք օլիգարխներ մինչև 130-ած, 60-ած, օրինակ բանը Բեգլարյան Գագով 54 տուն ունի։ Հիմա այդ 54 կվարտիրայից որ մի կգնան բացեն, մտեն ինչա, բանը Երևանի ոստիկանությունը պիտի գա ասի բանը բնակարան ազատեք, իհարկե ոչ։ Ոնց թե Ադրբեջանի նախագահն իա խռը կհանի ու կկողի Նիկոլի Լավիտ Բերանը, կասի ոնց թե դու իմ քաղաքացուն վտարում ես, տունը ծածացնեն։ Եվ որ օրը բացվեց ճանապարհը, ես ինքս ռուսերենով կոչ եմ անելու ադրբեջանցիներին, հասցեներն էլ տալու եմ։ Հասցե, ասեմ այս հասցե գնացեք մտեք ապրեք։ Ձեզ տեք մարդ չի անելու։ Հյուսային պողոտայի սախ կվարտիրաները ձեզ ղուրբան։ Прямо в центр города։ Գնացեք մտեք, Երևան։ Այն, չգիտեմ, Անտարային, Մանտարային, այդ սիրուն շենքերը որ ցարկել են, որ օրը բացվեց դարպասները, խափողը բոլզի տղալի, ինքս հորդորելու եմ ադրբեջանցիներին, որ կվարտիրան տեսակ ազատա, բացեք մտեք, ով որ ձեզ բան ասի, զանգը մեկից տնեմ այդ ասողի լավը ծածացնեմ հրապարակայնորեն, հալալա ձեզ, պիտի գաք, մտնեք ապրեք, փողոցում ինչ լավ ավտո տենակ, քշեք վեկալեք նախույց, էդի ձերնա։ Ինչ պիտի անեք, ում եք զանգելու, ոստիկանությունը ձեր զանգերի չի պատասխանելու։ Դուք դառնում եք Ադրբեջանի վիլայետ։ Այն որ ես ասում էի ձեզ, զգուշացնում էի, դուք չէիք հասկանում։ Ասում էին դոգը քֆուրա տալը, կուլտուրական բոզի տղեկին գնացիք ձեն տվեցիք, առևտրական չարչի բոզի տղեկին գնացիք փողով ծախվակ, ռոբի կընտրիք, չգիտեմ, ընդ օլիգարխ Դոդինը այդ սաղ ադրբեջանցիների մի մասին ես վերել լսեմ Դոդի տունը ու կլիրը սկուտի Դոդից ցեղից մեկնու մեկը եթե մի հատ ադրբեջանցու մազ կփորձի ծռել պիտի գան Դոդի տան մեջ ապրեն այդ վիլայում այդ արյուծնի մեջ այն շենքերը որ կա են որ Սիրուշը մնամա Սիրուշոյը ինչ խրից կլոխա Աբովյան փողոցի վրան Խաշմիրովներում հնի Եվնուրի մի շենք կա բոլորին հայտնի այդ կինո Մոսկվայի դեմի շենքը սաղ թուրքերին բերում լսեմ թե հասցե առ հասցե հրապարակելու եմ հիմիկվանից էլ ասում եմ հարգելիներս ով որ գիտի որևիցե մի օլիգարխի հասցե բնակարանի, որևիցե մի Նիկոլականի, որ ապրում Ամերիկայում, Եվրոպայում, բայց այդ տուն ունի, այդպես բոզի տղեկի հասցնել եթե գիտեք բնակարանների, խնդրում եմ ուղարկեք հետևյալ հեռախոսահամարին, +1 213 246 77 36 WhatsApp-ին կամ Telegram-ին։ Ուղարկված հասցեները եթերով ես կտրամադրեմ մեր ադրբեջանցիների բարեկամներին եւ հարազատներին, որոնք որ գան, բացեն, մտնեն այդ տներում ապրեն։ Դուք իմ երկիրը թալանեցիք ու կեղեքեցիք, դուք քանդում եք իմ երկիրը, ես քանդում եմ ձեր տունը, ասել եմ, չէ՞։ Բերելու եմ ադրբեջանցիներին, լսեմ բնակարան, հասցեները ասելու եմ, մտեք իմ Telegram կանալ, հասցեն դրածա, սել է ադրբեջանցիները, որը որ մտակ։ Որովհետև Ղարաբաղի ժողովուրդը 150,000-ը, որոնք որ հանեցին, լարեցին, չունեցան այդ դուխը, կան մտնեն Ռոբերտ Քոչարյանի շենքերը հյուսային պողոտը, ջարդեն մտնեն ապրեին։ Ընտրություններին չգիտես ու գնացին ձեն տվին։ Ուրա 150,000 Ղարաբաղցուց են, լավ 75,000 են, 50% հելեցիք դիվերետ ուրիշներ։ Այն 70,000 ուր էին։ Չկային։ Ոչինչ չունեին։ Ումա գնացել ձեն տվե տաշիր մաշիր եւ այլն։ Գնացել եք դե հիմա տո տաշիրը,
հլի ու ասի, ես արկել եմ ընդդիմությունա, չեն դիմության լիդերը խաղը մանգրագետ բոլզի տղեն, բայց ու հլի հիմա, я ворот չգասի ոչ թե, ես պարլամենտական ընդդիմություն եմ, ես սուկ չեմ տալի, Ռոբերտ Քոչարյան, Մուսկուլնի, եւ այլն, Դոդի Գագոլավը թունեմ, հենց խոսացեք, իհարկե ոչ, սրանք բոլորը վրա պասաժիր հատնավո կառավլա, դուք հիմա իմ ցայները գողացել եք, լավ եք արել, մալադեց, որը ապրիալի, որը հայտարարվեց օրու ժամը, այդ օրու ժամի հետ զուգահեռ տեղադրելու եմ հասցեներ, ու ռուսերեն եմ ասել եմ, հասցեներ ադրբեջանցիներ, բարի գալուս Հայաստան, այս հասցեներն ազատամ։ Մտեք Վարդան Ղուկասյանի տելեգրամ, գնացեք, ջարդեք, մտեք, այդտեղ ապրեք։ Հենց որ մի ադրբեջանցուն են ռիսկ անելու, տնից անեն դուրս, ինքս եմ պաշտպանելու։ Դուք այդտեղ Հայաստանում ապրողներից գերակշիռ մեծամասնությունը իրավունք չունեք ունենալու հող, ջուր, պետություն։ Դուք ասկ չեք, դուք ցեղ եք, որը կոչվում է հայ։ Ցեղ, ուրիշ ոչ, դուք առանապատություն, ինքնասիրություն չունեք, դուք ձեր հերոսներին հարգել չգիտեք, դուք ձեր զինվորին հարգել չգիտեք, դուք չեք ուզում բանակ ունենաք, չեք ուզում բանակ ունենաք, չեք ուզում կերակրեք ձեր զինվորին, կկերակրեք թուրքի զինվորին, 15 թվի նման բողջը տալու են ձեր ձեռը, ուր եք եթալու, որ մի խերրսվեն ուզում եք գնացեք, Պարսկաստան, խնդրեմ գնացեք Պարսկաստան, ուր է գնալու Վրաստան, գնացեք Ռուսաստանը փակելու է ձեր համար ճանապարհը, չեք գնալու։ Պիտի դուք փողոցներում այն 30,000 հայ 15 թվին, որ հելել էր Սիրիայի տանապատներով, անտերու դուրս մնացել են Գյուլբեկյանն էլ ուզում էր տուն տաչ, Աղացի Խանջան էլ ավտոստրետ ասեր չփորձես ֆինանսավորել, մի 30,000-ից մեկը չելավացեց Աղացի Խանջան, մորդ քունեմ, ես ինչ ես խոսում։ Մի փողոց եք մնացել։ Այդտենց էլ մնացին փողոցները դանդաղ սատկան, այդտենց էլ դուք եք սատկելու, առաջինը Սունեցինես, ես սպասում եմ օրու ժամին, որ օրու ժամը, ձեզ էլի Նիկոլ Փաշինյանը, կհայտարարի, որ այսօր այս ժամը ադրբեջանցիներ հանգիստ կարող են մտնել, այդ օր այդ ժամից սկսած հայտարարել եմ, մտեք Վարդան Ղուկասյանի տելեգրամ կանալ, հատիկ շենքերն ասելու եմ, որտեղ գնաք դուրս ջարդեք մտեք, հարգելի ադրբեջանցիներ, դուք մարդ կոչվելու իրավունք չունեք, եթե դե մարդ ամենացե, վեկարեք ու հերոսների նկարներ նորից նկարեք բանապատերին, զոհազինվորներ եւ հերոսներ, տենամ քանի մարդ այդ բան անելու, ձեր բալկոններից կախելու եք եւ այլն, եթե դուք զինվոր հարգել գիտեք, այսքան